Դիանա Մարտիրոսյան, վերարտադրողականության Fertility Center պտղաբերության կենտրոնի գինեկոլոգ ռեպրոդուկտոլոգ։ Ես մասնագիտությամբ գինեկոլոգ ռեպրոդուկտոլոգ եմ, աշխատում եմ պտղաբերության կենտրոնում, զբաղվում ենք անպտղության հետ կապված ցանկացած հարցով, այսինքն բոլոր այն միջամտությունները, որոնք որ իրականացվում են անպտղության հաղթահարման համար, մեր կենտրոնում բոլորն իրականացվում են, եւ մեր պացիենտների գեղեցիկ ժպիտները, մեր պացիենտների հաղթանակած հղիությամբ ավարտվող պատմությունները մեզ ուժ են տալիս ավելի ու ավելի ոգևորված եւ նույն տեմպով շարունակելու։ Կարծում եմ մեր կենտրոնի այսքան լավը լինելը եւ այսքան հաղթանակները մեծ մասով պայմանավորված են հենց կենտրոնի ղեկավարից Էդուարդ Մարտինիչից, որովհետեւ նա անխնա տալիս է այն, ինչ որ ինքը տարիների ընթացքում սովորել է, աշխատել է եւ այդ ամեն ինչը փորձից սկսած փոխանցում է մեզ այդ բոլոր գիտելիքները։ Դրա համար մեր կենտրոնում երիտասարդ բժիշկները իսկապես շատ ամուր, կայուն հիմքերի վրա աշխատում են, քանի որ տիրապետում են բոլոր հնարավոր տեխնոլոգիաներին, որոնք որ այժմ գործում է վերարտադրողական օժանդակ միջամտություններում։ Դիանա Մարտիրոսյան։